Այսօր Նինոց Մինդայի մունիցիպալիտետի ավականիում տեղի ունեցավ հերթական հանդիպումը, որի ընթացքում պատգամավորները հաշվետվություն ներկայացրեցին 2023 թվականի նոյեմբերի 1-ից մինչև այսօր կատարած աշխատանքների մասին։ Նինոց Մինդայի ավականիում ձևավորված յուրաքանչյուր հանձնաժողովի նախագահ ներկայացրեց իր և իր թիմակիցների 1 տարվա ընթացքում կատարած աշխատանքը։ Ինչպես ներկայացրեց Սակրեբուլոյի նախագահ Վահան Արոյանը, հաշվետու ժամանակահատվածում ավականու ղեկավարությունը պաշտոնատար անձիկ յուրաքանչյուր անդամ ակտիվորեն ներգրավված է եղել մունիցիպալիտետի սոցիալ-տնտեսական և մշակութային կյանքում։ Ավականու յուրաքանչյուր գործունեություն անցած ժամանակահատվածում արդյունավետ է եղել, ընդունված որոշումները բխել են ընտրողների հուզող հարցերից ու խնդիրներից։ Հանդիպման ավարտին Վահան Արոյանը շնորհակալություն հայտնեց ավականու բոլոր անդամներին, հանձնաժողովների և խմբակցության նախագահներին արդյունավետ աշխատանքի և համագործակցության համար։ Ասեմ, որ ըստ տեղական ինքնակառավարման օրենքի 88-րդ հոդվածի առաջին մասով նախատեսված է, որ ավականու պատգամավորները պետք է հաշվետվություն ներկայացնեն իրենց ընդրողների առջև մինչև նոյեմբերի 1-ը, անցած տարվա կտրվածքով կատարած աշխատանքների մասին, քանի որ մենք այս տարի ունեցել ենք ընտրություններ, հանդիպումները, բուրը հանդիպումներ ենք ունեցել մեր բնակիչների հետ, միշտ ներկայացվել, քննարկվել են նույն հարցերը, չուզենալով մեր բնակիչներին նորից անհանգստացնելու, որոշեցինք այս տարբերակով ներկայացնել հաշվետվությունը։ Ներկայացրեցի ես, որպես ավականու նախագահ, ընդհանուր ավականու կատարած աշխատանքները և մեր իմ աշխատանքները, իսկ հանձնաժողովի նախականները ներկայացրեցին իրենց հանձնաժողովների և ֆրակցիայի նախական իրենց ֆրակցիայի կատարած աշխատանքները։ Ասեմ, որ բավականին լավ արդյունքներ ունենք, մեր համատեղ աշխատանքները քաղաքապետարանի և ավականու արդյունքներ համատեղ աշխատանքի բավականին գնահատվել է մեր բնակության կողմից, բարդ օրինակը մեր ընդրության արդյունքներն են։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր ավականու բոլոր անդամներին, մեր ընդհանուր կատարած աշխատանքների համար, քաղաքապետարանի աշխատակազմին, որ մենք ընդհանուր ենք կատարել աշխատանքները և գնահատվել ենք բնակչության կողմից, և մեծ շնորհակալություն մեր բնակչությանը, ասեմ, որ միշտ մենք մեր կատարած աշխատանքներով լիարժեք չենք բավարարվի և կձգտվենք ավելի լավի, և հույս են հայտնել մեր պատգամավորները, որ հաջորդ տարի ավելի ու ավելի պետք է շատ աշխատենք, որպեսզի իօգուտ մեր բնակչության լինի։